Մայիսի 29-ից հունիսին անցկացվել է Մոսկվան դիմավորումը ընկերներին 14-րդ միջազգային փառատոնը, որի թեման այս տարի նվիրված է եղել Ռուսաստանի բնությանը։ Գյումրեցի պատանի նկարիչների աշխատանքները ներկայացվել են այդ փառատոնին։ Գյումրու քաղաքգիտական կենտրոնի սաները առաջին տարին չէ, որ մասնակցում են այդ միջոցառմանը։ Բայց մեր կենտրոնի երեխաները, մեր կենտրոնի նկարչության բաժնի սաները արդեն 3-րդ տարին մասնակցում են Վլադիմիր Սպիվակովի կողմից կազմակերպված միջազգային մրցույթին, ֆեստիվալին, և ամեն տարի, արդեն 3-րդ տարի անընդհատ մենք ստանում ենք, երեխաները ստանում են պարգևներ, ինչպես նաև նրանց դասատուները։ Մասնակիցները փառատոնի թեմային նվիրված ստեղծագործում են ազատ ոճի մեջ։ Յուրական ճյուղն իր պատկերացմամբ կտավին է հանձնում ներկապնակի գույները։ Նկարիչների համար թեման եղել է ճամփորդությունը։ Արևիկ Իգիթյանը այսպես է պատկերացրել ճամփորդությունը։ Ճամփորդություն թեման է, ես զբոսաշրջիկները գալիս են անտառ և այնտեղ հանգստանում են, շրջում են, դա են պատկերել։ Երկինքը վերցրել եմ վառ, որովհետև ես վառ գույներ շատ եմ սիրում, մուգ գույներ չեմ սիրում, որովհետև ես ընդհանրապես վառ եմ էլի, շատ եմ սիրում վառ գույներ, դրա համար էլ վառ եմ ընտրել։ Մրցույթին մասնակցում են նաև ուսուցիչները, ովքեր նույնպես ստանում են մրցանակներ։ Կենտրոնի ուսուցիչ Ժիրայ Սահակյանը նշում է, որ նկարչության նկատմամբ պատանիները մեծ հետաքրքրություն են ցուցաբերում։ Արդյունքը նկատելի է դառնում նման մրցույթներին։ Այո, հիմնականում ունեն, ովքեր չեն կարողանում շարունակեն, գնում են, ովքեր ունեն եւ տաղանդ կա իրենց մեջ, մնում են հիմնականում եւ տեսնում եք արդյունքը։ Հիմնականում բանը մենք ուղղություն ցույց տալիս ենք, բայց չենք կրնում նկարին, փորձում ենք այդպես կողքից բացադրել, որպեսզի իրանք ավելի շատ կարողանան աջել, ավելի շատ սկսեն ինքնուրույն նկարել։ Լավ մասնակցել եք, դա միջազգային մրցույթ է, աշխարի բոլոր երկրներից մասնակցում են երեխաներ եւ Մոսկվայում բացվում է մեծ ցուցահանդես։ Ցուցահանդեսից հետո նոր մրցանակաբաշխություն է տեղի ունենում եւ արդեն Մոսկվայից մեզ ուղարկել են ձեր պարգևները, ձեր մեդալները, ձեր վկայականները, որ այսօր սիրով ես պիտի հանձնեմ ձեզ։ 14-րդ անգամ անցկացված փառատոնի կարգախոսն է եղել հոգու բնությունը։ Մոսկվան դիմավորում է ընկերներին փառատոնը հավաքել է 38 երկրի մոտ 1500 մասնակցի։ Արման Գևորքյան, Արման Կասպարյան, Օրագիծ։